Էրդողանը վերաբացում է մի հարց, որը Հայաստանի իշխանությունը համարում էր փակված։ Թուրքիայի նախագահ նոթանավում ՆԱՏՕ-ի գագաթնաժողովից վերադառնալիս ասել է, որ Զանգեզուրի միջանցքի բացումը լինելու է խաղաղ համաձայնագրի վերջնական քայլը եւ արդյունավետ է լինելու տարածաշրջանի բոլոր երկրների համար։ Էրդողանի խոսքով Զանգեզուրի միջանցքը ռազմավարական նշանակություն ունի, ու երբ այն բացվի, գործարկվի երկաթուղային համակարգը, կհեշտանա բոլորի գործը։ Դա չի լինի այդ խաղաղության վերջնակետը, որտեղ այդ պահանջին կհաջորդի մեկ այլ պահանջ։ Ընդգծելով կայուն խաղաղության հասնելու գործընթացին միջազգային աջակցության կարևորությունն ու այս փուլում նաև Իրանի դերը, Էրդողանն ասել է, որ արդեն ամեն ինչ քննարկել են Նիկոլ Փաշինյանի հետ եւ պետք է բարձրացնեն խաղաղության առագաստները։ Փաստում է Էրդողանը, որ այդ խոսակցության ժամանակ ինքը նկատել է դրական տեղաշարժեր, սակայն չի մանրամասնում դրական տեղաշարժեր, ասելով ինչ նկատի ունի, արդյոք Զանգեզուրի միջանցքը նույնպես ներառվում է այդ դրական տեղաշարժի մեջ, թե ոչ։ Կարծում եմ շատ հավանական է, որ խոսակցության մեջ քննարկվել է այդ խնդիրը, որովհետև հակառակ դեպքում Էրդողանը հայտարարություն չէր անի դրական տեղաշարժերի մասին։ Վերլուծելով գործընթացները, Կարապետյանը կանխատեսում է, որ միջանցքի հարցում ևս Հայաստանը զիջումների է գնալու ու նորից պատերազմով են սպառնալու։ Երևանը բազմիցս պնդել է Ադրբեջանի պատկերացրած միջանցքը Երևանի համար կարմիր գիծ է։ Կներկայացնեն այդպես, որ միջանցք էլ չի լինելու, այլ ընդհանրապես ճանապարհ, որոնք հնարավորություն կտա ինչ-որ բեռնափոխադրումներ անել Ադրբեջանից Նախիջևան, սակայն մի բան ակնհայտ է, որ երբ որ այդ միջանցքը սկսի գործել, մենք փաստացի կկանգնենք Սյունիքը կորցնելու առաջ։ Չեմ կարծում, որևէ մեկը կարողանա իրեն անվտանգ զգալ, երբ որ իր տան կողքով երթևեկում են ադրբեջանական, թուրքական տրանսպորտային միջոցները։ Որքանով են Հայաստանն ու Ադրբեջանը մոտեցել խաղաղության համաձայնագրի ստորագրմանը, չնայած Միացյալ Նահանգների պետքարտուղարի լավատեսությանը, թե կողմերը շատ մոտ են դրան, Վաշինգտոնի վերջին եռակողմ հանդիպումից հետո կոնկրետ պայմանավորվածության կամ արդյունքի վերաբերյալ որևէ հայտարարություն չի հնչել։ Իսկ Բաքուն շարունակում է Հայաստանի սահմանադրությունը փոխելու պահանջը։ Կհասնեն նաև նրան, որպեսզի մեր սահմանադրության մեջ ամրագրվեն այնպիսի կետեր, նույնիսկ բանակի առումով այնպիսի կետեր, որոնք հետագայում իրենց պատկերացմամբ կկանխեն Հայաստանի հնարավոր ռևանշիստական նկարտումները, այլ խոսքով ասած, Հայաստանը այլևս չի ունենա այն ռազմական ներուժը, որը վտանգ կհանդիսանա իրենց համար։ Իշխանությունը ցանկացած վտանգի եւ սպառնալիքի դեպքում չի պատրաստվում վիժեցնել գործընթացը։ Խաղաղության պայմանագրի շուրջ բանակցությունը պետք է շարունակվի։ Իրենց պատկերացմամբ, որքան շուտ կնքվի այդ խաղաղության պայմանագիրը, այդքան հնարավոր կլինի փակել Ադրբեջանի ախորժակը, այսինքն՝ տվել ենք այսքան եւ եկեք խնդրում եմ այսքանը տալուց հետո ի վերջո կնքենք խաղաղության պայմանագիրը, սակայն կյանքը ցույց է տալիս մի բան, որ որքան տալիս ես, այնքան ավելի շատ են ուզում պահանջ, այդքան ավելի շատ են սկսում պահանջել։ Փորձագետի կարծիքով ԱՄՆ նախագահի ընտրությունը եւս կարող է ազդեցություն ունենալ այս գործընթացի վրա, չի բացառում նաեւ նոր էսկալացիայի հնարավորությունը։ Իզաբելա Հովանիսյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։